Հայ-ռուսական հարաբերությունների մասին երեկ Զախարովան հայտարարեց, որ մեր դռները բաց են և կարող է Հայաստանը երբ ցանկանա վերադառնա և մասնակցել հապկի նիստերին։ Հայաստանը արդյոք մտադրություն ունենա երբևիցե վերադառնալ և մասնակցել Ռուսաստանի կողմից տարբեր ֆորմատներով քննարկումների նիստերին։ Ինչ նկատի ունեք Ռուսաստանը։ Տեսեք, Հայաստանը որևէ անգամ է չգնում Ռուսաստան, տարբեր պաշտոնյաներ բոյկոտում են նիստերը, կարելի է այսպես ասել, սակայն երեք Ռուսաստանից արձագանքեցին, որ մեր դռները բաց են, չեն հակվում։ Մեր որոշումները տարբեր ֆորմատներում և հարթակներում մասնակցության վերաբերյալ կարծում ենք դրաս նպատակարմարություն։ Նաև Զախարովան ասաց, որ Հայաստանը քաղաքական վեկտոր է փոխում, այնինչ դուք իշխանությունները ասում են, որ վեկտորի փոփոխության հարց չկա, այդուհանդերձ Մոսկվայից արձանագրում են, որ կարծես Հայաստանը քաղաքական այլ ճանապարհ է բռնել դեպի արևմուտք, արդյոք նման բան կա։ Դա իրենց գնահատականներն են, մենք տվել ենք մեր մոտեցումները և դիրքորոշումները դրանց վերաբերյալ, ինչ մասին դուք նորոշեցիք։ Այսինքն քաղաքական կուրս չենք փոխում։ Կրկին ասում եմ, որ դուք նշեցիք, որ մենք արել ենք դրան մասին հայտարարություններ, որը շատ հստակ արտացոլում են այդ հայտարարությունները, ինչ քայլերի է դիմում Հայաստանի Հանրապետությունը։ Սաֆարյան, իսկ Հայաստանի և Ռուսաստանի հարաբերություններն այսօր ինչպես կգնահատեք, դատելով այն փոխադարձ, այսպես մեղադրանքները, որ հնչում են տարբեր պաշտոնյաների շուրթերից։ Աշխատանքային հարաբերություններին բնականաբար կան տարաձայնություններ որոշ հարցերի շուրջ, շարունակում ենք աշխատանքները դրանց անդրադառնալու արձագանքելու ուղղությամբ։ Օրինակ մտահոգություններ են հնչում նաև պատգամավոր Զատուլինի կողմից, որ առաջիկայում կդրվի Հայաստանի կողմից և Գյումրիից ռուսական բազան հանելու հարցը, և նաև հապկից դուրս գալու Եվրասիական տնտեսական միությունից, նա նշում է, որ առաջիկայում բոլոր այս ամենը իրականություն կդառնան։ Դուք դա հնարավոր համարում եք։ Այս փուլում, այս պահին մեր օրակարգում այդպիսի հարցեր չկան։ Եվ կարող ենք ասել, որ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի հարցը փակ է, քանի որ այլընտրանք է առաջարկվում Իրանում։ Գիտեք, այդ հարցին նույնպես բազմատիկ անգամ արձագանքներ են կատարվել մեր կողմից, մեզ համար մոտեցումները հստակ, Հայաստանի Հանրապետության մոտեցումները այս հարցում բազմատիկ անգամ հստակ նշվել են, վարչապետի կողմից ներկայացված հաղորդության խաշմերուկ նախագծի շրջանակներում շատ հստակ տրվել են բոլոր այն մտեցումները տարածաշրջանի տնտեսական և հաղորդակցային ուղիների ապաշրջակման կապակցությամբ։ Դա պետք է կատարվի Հայաստանի ինքնիշխանության, Հայաստանի իրավազորության և հավասարության և փոխադարձության սկզբունքների վրա, որի վերաբերյալ նույնպես շատ հստակ դիրքորոշում է արտահայտել Հայաստանը։